Վառելիքի սեղության պատճառով հիվանդները շրջաններից ուշ են ներկայանում բժշկի, ինչի հետևանքով շատ դեպքերում հիվանդությունը բարդացած է լինում, ասում է Արևիկ մանկական բուժմիավորման, վերակենդանացման և ինտենսիվ թերապիայի բաժամունքի վարիչը, ու սա այն դեպքում, երբ ժամանակին կարելի էր թեթև վիրահատությամբ կասեցնել հետագա խորացումը։ Ներկայումս հիվանդների հիմնականում ինֆեկցիոն բնույթի հիվանդներ են, կան վիրաբուժական բնույթի հիվանդներ, ցավոք սրտի երեխաներ, որոնք ավելի ուշացած, արդեն բարդացած վիճակում են ընդունում և վիրահատությունը, թեկուզ ապենդիցիտ ախտորոշման, որը որ կարելի էր 2-3 օր առաջ սովորական վիրահատություն, արդեն բարդացված պերիտոնիտներով, նո դա կապված է տեղափոխման հետ, վառելիքի պակասի հետ, ծնողների բացատրությունը միանշանակ այդպիսինն է։ Ադրբեջանական պաշարման պայմաններում Արցախի բուժմիավորումներում սուղ են դեղորայքն ու բժշկական պարագաները։ Վիրահատող բժիշկները դեղի ամեն մի կաթիլն օգտագործում են հաշվարկով, որ հաջորդ հիվանդին ևս օգնելու հնարավորություն լինի։ Մեսրոպ Մարկարյանի խոսքով վիսցերյալ լեշմանյոզի դեպքերը շատանում են։ Պահում ենք որոշակի քանակ, որպեսզի հիվանդը գոնե 1 հիվանդի հաշվարկով, որպեսզի իրականացնենք բուժումը, բայց եղել է դեպք հենց ուղղակի 5 օր առաջ 2 հիվանդ միանգամից ընդունվել են։ Արդեն սկսել են 2-ի բուժումը շտաբ կարգով, իհարկե խաղապահների օգնությամբ, ուղղաթիռներով հասցրել են և բուժումը շարունակում ենք բարեբախտաբար, իսկ լեշմանյոզը դա բավականին ծանր և լուրջ հիվանդություն է, որի բուժումը սկսել պետք է ժամանակին և կիսաթողելը դա կարող է երեխայի համար ճակատագրական լինել։ Սուսաննան Շահումյանի շրջանի Ակնաբերդ համայնքից է, որդուն վիրահատել են, ամեն ինչ հաջող է անցել, բայց տուն չեն վերադառնա ևս 10 օր, քանի որ վիրակապելու համար Ստեփանակերտ գալու հնարավորություն չեն ունենա։ Հիմա ստիպված պետք է գնամ ինչ-որ, չգիտեմ, բարեկամի տուն երևի մնանք, որ ամեն օր գանք վերևյասկաների և հետո միջև 10 օր շարունակ դեռնենք այստեղ պետք է մնանք Վառելիքի բացակայության պատճառով, տանն էլ ունեմ 3 հանճապահաս երեխա, հիմա ես չգիտեմ էլ ինչպես պետք է այդ հարցը կարգավորվի։ Մանկականի բուժքույրերը ցավով են պատմում, բուժվող երեխայի ծնողը առանց տրանսպորտի չի իմանում ինչ հայթայթի, որտեղից վիտամիններով հարուստ ուտելիք բերի, իսկ երեխաներին հաճախ դյուրամարս յոգուրտներ ու մրգեր են պետք։ Ջրի խնդիր կա, եթե հիվանդը ասենք թե վիրահատվում է, ասում են մաքուր ջուր, խանութներում մաքուր ջուր չկա, առաջին հերթին հենց դա, կատնամթերքը չեն կարողանում գնել, խանութում չկա, վիրահատություն կա, որ ասում են վիրահատությունից հետո յոգուրտ ուտեն, թթվասեր ուտեն, արդեն պացիենտների մոտ խնդիր է առաջանում։ Շարունակվող աղետն արցախցիներին ստիպել է բազմաթիվ փորձություններ հաղթահարել։ Հիվանդին Երևան տեղափոխելու անհնարինության պայմաններում տեղի բժիշկները ստիպված են լինում աննախադեպ վիրահատություններ կատարել, փրկելու մանուկներ, որոնք ծնված օրվանից ապրում են պաշարված երկրում։ 2 օր առաջ մենք վիրահատել ենք երեխա, 1 ամսական պիլորոստենոզ, դա ստամոքսայելքի պիլորի քատվածի նեղացումն է, որը որ բավականին բարդ վիրահատություն է, ծնողները ցանկությամբ ցանկանում են Երևան, բայց բացատրել են, որ Երևանի հարցը դժվարությունների հետ կապված, այստեղ պետք է վիրահատենք, վիրահատեցինք, ամեն ինչ նորմալ և այսօր դուրս են գրել երեխան գնացել ատուն։ Մանկականի պատերից ներս մի այլ իրականություն կա, հեռավոր գյուղերից եկածներին փորձում են ամեն կերպ սատարել օգնության ձեռք մեկնել, ասում են տանից տեղից հեռու են, Վառելիք էլ չկա, որ մարդիկ հիվանդատեսի գան։ Նարեկ Սահակյան, Մերուժան Հայրապետյան, օրնորատվական։